Ich kann es eis ne schanab. Այսօր ապրիլի 1-ին քարոյրյա պատերազմի 6-րդ տարելիցին բացվեց 44-րդ պատերազմի անմահերոս ժամկետային զինծառայող Արտյոմ Մկրտչյանի հիշատակին նվիրված խաչքարը։ Մեր հերոսի հիշատակի եւ խաչքարի բացման առողջությանը ներկային նրա հարազատներն ու ընկերները եւ Անբակում, որտեղ մեծացել եւ հասակեր առել նա, այսուհետ պետք է կրթվեն հայրենասեր սերունդներ։ Արտյոմն այն երիտասարդներից հերով առաջնորդներիցն է անվախ ցանկացած գործում։ Արտյոմը ծառայել է Մեղրիում, սակայն պատերազմի թեժորերին տեղափոխվել է Ջաբրայիլ, որտեղ էլ 20 ընկերներին առաջնորդելով մղվել է հայրենիքի պաշտպանությանը եւ հերոսացել։ Արտյոմս միշտ ինքը միշտ աշխուժ, մեր տան փոքրն է, տղաներից ամենափոքրն է, ժիր, չար։ Ինչ-ինչ էրես ենք տվել շատ իմ երեխին, շատ ենք սիրել, փոքրն է եղել, շատ-շատ ենք սիրել։ Մեր տան աղմուկն է եղել իմ երեխին, մեր տան ձենը, որ սենց փոքրին ոնց են երես տալի, ինչքան են սիրում, այդ ենց բոլորը, ամբոլորը, գերդաստանը, բոլորը իրան շատ սիրել են դպրոցը, իր աշխուժությունը, նույնիսկ իրան զորամասում ենք շատ աշխուժ է եղել, շատ որ առաջիններից մեկն է, որ բարձացել է, նստել է այդ մեքենան, որ բարձանա իր ընկերներին հասնի, տենց ենք լսել, տենց ենք իմացել ու իր հետևից 20 տղա իր հետևից, ինչպես կասել է ասել, առաջնորդի նման, բայց այդ երեխան հենց առաջնորդ էր, եթե գնում էր խումբը, ինքը առաջինը պետք է գնար իրանից առաջ, ոչ մի պետք չանցներ, միշտ առաջնորդ է եղել, այն որ սենց, չգիտեմ, դուխով էլի, տենց դուխով երեխա է, վախ, վախ հասկացողություն է երեխին, ոչ չի եղել ծոմիկիս մեջ, չգիտեմ, անվախ տղա, անվախ տղա, արտական ընկերները պատմում են, որ ինքը բոլորին ասում էր դուխով տղեք, բայց շատ ուրախ է եղել, մենք նկար ունենք իր զոհվելուց մի ժամ առաջ նկարներ ունենք, ուրախ, մենք զարմանալ, ես զարմանում եմ, որ նաև այդ նկարներին բոլորը լուրջ են, բացի իրանց ինքը ուրախ, չգիտեմ երևի, բայց բարձրանալուց ինքը ասել է, որ մեքենայով բարձրացել են տղես, ասել է, որ բարձրանում եմ, բայց սիրտս վատ բան է գուշակում, մի վատ բան լինելու, ընկերոջն ասել։ Այսօր հերոս Արտյոմն ունի իր անունը կրող զարմիկ, ով հպարտությամբ պետք է կրի հոր եղբոր անունը եւ արպահի նրա հիշատակը։ Մեր Արտյոմիկին ես շատ եմ նմանացնում, իրան փոքր Արտյոմիկին ես շատ եմ նմանում, իմ թորնիկն է, 4 ամսեկան է արդեն, էլի Մկրտչյան Արտյոմ իր հոպարի անունն է զգանում ունի դրել, ես երեխին մեզի դարձավ դեղ դարձավ, այն որ կատարվեց մեր ընտանիքում, չգիտեմ, արխավիրքեր, ինչեր, չեմ հասկանում, ինչեր, ցանկանում եմ, որ ոչ մի ընտանիքում տենց բան չլինի երբեք, կտրվեց մեր տան, ընտանիքը ինչ է ձեր նման, ճիշտ է, ես երկու տղայլում եմ, փառք Աստծո, իմ Արտյոմս էլ կա հիմա, մեր հետ է, հոգով, սրտով, բայց զգում ենք իրա կարիքը, կարոտում ենք, շատ եմ կարոտել, մենք աշխարհում կտայի մի դոպե գոնը տեսնի երեխիս, պատմում են հրամանատարներ եկել մեր տուն իրանց, ասում են ինքը այդ օրվա առաջնորդն էր, օրվա առաջնորդը, ասեցի Երանի հետ նորդ լիներ, բայց լիներ, ասում են չէ ինքը տենց էր, ես գիտեմ որ ինքը տենց էր, այդ երեխեն ինքը ասում էր, ասում էր, մամա, ես սենց եմ։
Lidia Yeghyazaryan, Hovsep Hovsepyan, Armul Lul Dratvakan.